Ռեժիսոր, սցենարիստ, դերասան եւ պրոդյուսեր Մհեր Մկրտչյանը իր Facebook-յան էջում օրերս տեսանյութ է հրապարակել եւ գրել է. Ինչ ասես, չեմ բերել իմ դերասանների գլխին. Z005 սերիալի նկարահանումներն են Լատվիայում։ Ռուսական եւ լատվիական աստղաբույլի մեջ ինձ համար ամենաթանկը նրանցից ոչնչով չզիջող հայ դերասաններն էին՝ Հրանտ Թոխաձյանը, Նազանի Հովանեսյանը ու Մկրտիչ Արզումայնը։ Այս տեսարանը նկարահանելու համար Նազանին ուղիղ 6 ժամ անցկացրել է անմարդկային տակ, ես կասեի հերման կաթի մեջ, գրել է ռեժիսորը։ Հարկ է նշել, որ մեր հայ դերասանները փայլուն խաղով իսկապես չեն զիջում իրենց այլազգի գոլեգաներին։ Նշենք, որ սերիալում կա բաց տեսարաններ, որտեղ Նազանին իր պրոֆեսիոնալ խաղով փայլում է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։